Թումրի թանգարանը գտնվում է Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզում, այն ճարտարապետական հուշարձան է եւ աշխարհի խոշորագույն թանգարաններից մեկը։ Իր մակերեսով նա Փարիզի ամենամեծ թանգարանն է։ Այն կառուցվել է Սենագետի աչափին հարյուրավոր տարիներ առաջ 1150 թվականին Ֆիլիպ Ավգուստ արքայիորով, որպեսզի Փարիզը պաշտպանեն արևմուտքից։ Նա երկար տարիներ լքված է եղել եւ դատարկ, մինչեւ Արվեստների ակադեմիան 1725 թվականին սկսել այնտեղ նոր գեղարվեստական սրահներ կառուցել։ Մայիսի 18-ին նշվում է թանգարանների միջազգային օր օրվան ընթարար դպրոց-թանգարան համագործակցության միջոցառում անցկացվեց Նինոց Մինդայի երկրագիտական թանգարանում։ Միջոցառման մասնակիցներ Նինոց Մինդայի թիմ 1 դպրոցի 11-րդ դասարանի աշակերտներն էին։ Տեսանյութ ընթարցակ տարբերակով տեղ կգտնի մեր լրատվականի վաղվա թողարկման ժամանակ։ Ուրախություն մեզ այս անգամ էլ թանգարան, կրթօջախ համագործակցությունը շատ լավ ստացվեց։ Արդյունքում մենք ունեցանք շատ լավ աշխարհագրության բովանդակալից եւ դիդարժան դաս, որտեղ երեխաները ներկայացրեցին աշխարհի առավել հայտնի թանգարանները, եւ այդ առիթով ես հատուկ շնորհակալություն եմ հայտնում թիվ 1 հանրային դպրոցի աշխարհագրության փորձառու եւ շատ սիրված ուսուցչուհի Վարդանուշ Սեյրանյանին, ում շնորհիվ իրականացավ մեր մտահղացումը։